Պարոն Վարդանյան, Գյումրու թիմի այսօրվա ունեցած պատկերի մասին խոսենք, որքանով է համապատասխանում ձեր արդեն ունեցած կանխատեսումներին։ 4 քաղաքական ուժերն էլ կոալիցիա են կազմել եւ ընտրել են իրենց սրտի համայնքապետին, իրար գտել են էլի։ Հանգամյա զարգացման ծրագիրն ուսումնասիրել եք։ Սա քաղաքական խուլիգանություն, սա պոպուլիզմ է։ Ազատ տնտեսական կոդի ենք դարձնելու շների համար ապաստարաններ էին իրենք խոստացել։ Դիսնեյլենդը, Անի Թաղամասի վերջում։ Ընտրել եք ստախոսներին, որ ընտրել եք, ով է մեղավոր, լավ։ Ծպտումները չհանեք, եթե հանկարծ այս տրված խոստումները չեն կատարում։ Երրորդ հանրապետությունից սահուն անցում է կատարվում դեպի Չորրորդ հանրապետություն։ Մենք հիմա ապրում ենք երկրորդ հանրապետության մեջ։ 7 տարի բան չեք արել, մեկ էլ որոշել եք, որ սահմանադրություն փոխելու խաթեր հիմնավորումը կողացնենք Չորրորդ հանրապետության ստեղծումով։ Մենք դեպի ուր ենք շարժում, դեպի Ռուսաստանի կրկին վերադառնում, թե Եվրամիության գործող իշխանությունը հասել է իր կարողությունների գագաթին։ Ինձ երբեմն դա հիշեցնում է խաղալիքի խանութ մտած երեխա։ Սա եմ ուզում, դա քաղաքականություն չէ։ Կառավարությունը անհստակ որոշումներ ունի, ում հետ են կամ ում հետ չեն, դրա փոխարեն օրինակ Գյումրու քաղաքապետ Վարդան Պարսյանը շատ հստակ ասում է, առանց Ռուսաստանի Հայաստանը ոչ մի տեղ գնալ չի կարող։ Ղուկասյան Վարդանը տեմ է ինքնիշխան Հայաստան։ Ինքը այն տարիքում չէ, ես էլ այն տարիքում չեմ, որ իրեն սկսեմ բացատրել, որ լավ կլինի մի քիչ կարդա, սովորի։